Մենք այն ենք, ինչ սիրում ենք։ Վերցրեք մեկ բաժակ սուրճ եւ միացեք մեզ հետ։ Մենք կկիսվենք ձեզ հետ խոհարարական եզակի բաղադրատոմսով, հետաքրքիր հյուրերով եւ իհարկե կապահովենք մոտակա օպերների ինֆորմատիվությունը։ Եթերում Նանեն է, բարև ձեզ։ Ինչպես ասում են, խոհարարական արվեստ կարելի է սովորել, բայց լավ միստ ապակելու համար տաղանդ է հարկավոր։ Seasons ռեստորանի շեֆ խոհարար Հայկ Վեշտորտը բազմից է ապացուցել, որ նա շատ տաղանդավոր շեֆ խոհարար է։ Եվ այսօր ևս մեկ անգամ կապացուցի։ Ողջույն, Հայկ։ Էլի կարմրեցիր։ Да, կապտեցի այս անգամ։ Слушай, ну, ապակելու համար не знаю, какой талант нужен. Я бы сказала, стать шеф-поваром нужен талант. Да. Мы сегодня с тобой Ты хотела спросить, что мы готовим? Я тебе расскажу, что мы готовим. Тебе не надо спрашивать. Вот именно нет. Слушай, вот значит у итальянцев есть блюдо вителла тоната называется. Да, говядина вырезкая, жарит рацхашац, розовый гуйны, тунец и соусов. Туна, туна. Этот консервированный тунец, прямо желтки. Из ксаинче. Каперс. Coppers, hayırın. Coppers. Coppers, hayırın. Ուրեմն, սա շատ լավ զարգացած է, да. Для белого вина. То есть я вот лично обожаю летом Vitello Tonnato и бокал холодного белого рислинга. Берем говядину. Сейчас я поставлю жаровариться. И мы будем с тобой делать соус. Айсер хокнат, артен ченк карбан хосел. Че, это есть танк карбонара, есть крабонара, да? Крабов карбонара. Это такие тупые слова. Шутки за 300 называются. Все, поехали. Уремо оливковый дзет. Пасторен, тук хохарарнерёв, унэк зэнэк зэгумозэ. Да. У нас смешные такие словечки. Да. Разбей яйцо. Менак желток астех кци, белока. Че, желток астех, белока тех. Астех. Хаскаца. Все, супер. Ци, мэйк. Елекат. Эс астех караск. Эс астех кци бэс. А. Эс айкам ченгов тагорцум. Ух. Այս սպիտակը ոնց չեմ սիրում։ Ես էլ չեմ սիրում։ Մի քիչ գարչիցա ենք դնում, ցանկ։ Այ շատ եմ սիրում։ Грубо говоря, мы готовим майонез домашний. Только с тунцом. Поняла? Всё. Ценц жарит альном. Делает. И заливаем водой. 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 Кам Вино. Да, можно вино, можно водой, но лучше водой, конечно. Калия наев куриный бульонов. Ха. Шатан кам сначала там дэнсэмэн пакет имеч, кацумэн куриный бульон имеч, у сутки остается там. Молодец. Лав аж потацумэс. Молодец. Very good. Very good. Любишь кататься, люби саночки варить. Любишь кушать, люби работать. Согласен. Хапи, хапи. Го, го, го. Ես փոքր ժամանակ տատիկս երբ խվածքա բլիթեր պատրաստում, ես միշտ օգնում էի իրեն. Теперь я твоя бабушка. Харичը բռնում էի. Всё, давай мне. Спасибо, теперь молодец. Ты моя бабушка. Да, я теперь твоя бабушка, помогаю тебе. Ты мне помогаешь готовить итальянские пирожные. Я твоя итальянская бабушка. Все, прекрасно. Прямо. Это толмейк. Это. Тесс. Вот такой соус должен получиться. Шат густой чептыльный. У шат пульчик тыльный. Майонез иноман. То есть мы вот этим будем покрывать мясо. Возьмем потом лимон. Потом поставим мясо, все это будет. Окнакан шат хелатив. А с этим китром, базет китром берели. Я сказал громко лимон.
Այսինքն սա ակնարկ էր պաստորը։ Այդ է յա խելացի վաբշետը։ Հիմա տեսնենք մի ինչ վիճակի մեջ է, շատ հումահալը։ Դա, вот так, надо нарезать тонко. Սա ասենք բաստուրմայի պես, բարակ, բարակ։ Բարակ, դա։ Միսը կտրատում ենք, բարակ, բարակ։ Շնորհակալություն։ О, всё готово. Прекрасно, слушай. Очень круто, смотри. Красота. Кохютали стейкеры ханчарег են իշտին. Ահա. Это շատ հյութալի. До свидания. Да, это շատ հյութալի, բայց ոչինչ. Да. Чем? Это нужно есть чаю тали. Угу. Урама Атеса, я в воду добавил немножко горчицы. Вообще горчица это очень универсальная штука. Это мисса хангарцики жесткие, али нум горчица в ФОМС, мне уже тоненько дарма, очень мягкая. Это арач шат хинжамнакрым, кари дарум бронзовый бан. Киви добавляли к мясу, но это неправильно. Киви слишком жесткая штука, а горчица как раз то, что надо. То, что доктор прописал, как говорится. Мы почти готовы, знаешь? Чё? Супер. Быстро сделаем. Давай. И пойдем пить вино. А где вино. Тарелочка? Тарелочку надо будет выбирать. Я думаю, что мы возьмем вот... Нет, не вот эту. Вот эту возьмем. Да. Да. Тест. Лимон наш. Угу. Вот так раз. Это нам понадобится. Два. Это подадим к блюду. Вот так, это тебе, это чуть-чуть стейк, чуть-чуть, чтобы немного было, вот это хабачта лимоны, ужасный гамак. Лимон я не люблю, если что. А я обожаю. Хотя она с кабрином. Я могу так с кожурой есть. А я не могу, я уже пробовал. Вообще это мясо надо супер тонко нарезать, и я не порезал тонко, потому что у нас с тобой домашний рецепт. И потом ты любишь есть. Да, я просто кушать. Хочу есть. Сейчас хочу очень есть. Сегодня, походу, буду есть я, а не ты. Угу. Вот так делаем. Это очень простой, классический, но вкусный рецепт. Короля асинг нортарун саркель. Саци витера, много вителла таната саркель. И все будет хорошо. Ты есть гитэм, борду мисс шата сирум. Да, я все люблю, слушай. Че, мисс хаткапес. Ну, конечно. Мясо и майонез. Мясо и майонез. Запомни. Нет больше никаких блюд. Мясо и майонез. Нет, это в самом конце. Подожди, не спеши. Соус. Угу. Вот так. Вообще не жалеешь его. Сенслис тумезвален. Соусы. А потом делаешь сациви стайл. Угу. Вот так намазываешь. Я, конечно, мог бы сделать это через мешочек. Красиво. Но это не про это блюдо. Поняла, да? Да. Вот так делаем. Лимон ставим сюда. Угу. Сад дизайн хамарет? Чай сенсор. В конце вот так делаешь. Сама себе. Сколько захочешь. Каперсы. Угу. Прямо сранг шатла в жаре там. Сейчас так сделаем, что дарма хрустящий. Давайте спать капорц. Да, порцию. Юрагату камни. Ну, вкусно, да, мне нравится. Это... Где мое это оливковое паш? Масло? Да, вот оно. Микич, оливковое масло. Микич, соль. Сам микс-салат. Ну, можем микс-салат сделать, можем не микс-салат. Ганчарех цахачнели. Да, они вкусные, они сладкого вкуса. Вот эти красные именно. Мы их добавим сюда просто сбоку. И кусочек хлеба нам понадобится сюда поставить. Ну, можем ставить, можем не ставить. Это уже на любителя. Сенс. Харнуменг. Да. И ставишь вот сюда, в бок. Пальцы в майонезе. Ну, ничего. Стех дынумес кохка. Добавляешь немного сушеных маслин, чтобы никто ничего не понял. Че, са им кафемка. Это очень просто, мы не можем это поставить. Ну, да. Это очень просто. Слишком просто. Это домашняя такая итальянская еда.
Հայկ, դու ասացիր, որ սա շատ հեշտ պատրաստվող ուտեստ է, բայց ամենևին էլ հեշտ չէ, այսօր կարող եք սա ներառել ձեր ճաշացանկում, այո, շնորհակալ եմ անչափ այս հետաքրքիր գեղեցիկ, վստահ եմ համեղ ուտեստը մեզ համար պատրաստելու, իսկ մեր սիրելի հեռուստադիտողները կարող են դիտել Բաղադրատոմսը հեռուստաէկրաններին և պատրաստել, տեսեք ինչ գեղեցիկ է, խնդրեմ, իսկ մեզ բարի ախորժակ, Հայկ, այս անգամ քեզ դու քաղցած ես. Վիտելո տոնատո, 200 գրամ կիսաեպ տավարի միս, սոուս, կապար, թունա պահածոյացված, 3 ձվի դեղնուց, ձիթապտղի յուղ, սխտոր, կիտրոն։ Կոսմոլաբ էսթետիկ բժշկության և մաշկաբանության կենտրոնի ստեղծման նպատակը համաշխարհային փորձի և նորարարական մեթոդների փոխանցումն է հայաստանյան էսթետիկ բժշկական ոլորտ։ Տեղյակ եմ, որ դուք Կոսմոլաբ կենտրոնի ստեղծմանը հանգել եք մի շարք հետազոտությունների և ուսումնասիրությունների արդյունքում։ Խնդրում եմ ներկայացրեք, ինչպես ծագեց այդ միտքը բացել նմանատիպ կենտրոն և ինչով է առանձնահատուկ ձեր կենտրոնը։ Նախքան Կոսմոլաբի ստեղծումը աշխատել եմ էսթետիկ բժշկության ոլորտում և ինձ մոտ միշտ հարց է առաջացել, ինչու է մաշկաբանությունը առանձնացվել էսթետիկ բժշկությունից, և ոչ մի տրամաբանության չեմ հանգել, որովհետև էսթետիկ բժշկության մեջ կատարվող ցանկացած միջամտություն ուղղակի կամ անուղղակի առնչվում է մաշկաբանությանը, հետևաբար մաշկաբանության տիրույթում է։ Իսկ կենտրոնն առանձնահատուկ է այնքանով, որ մենք ցանկացել ենք միավորել մաշկաբանությունն ու էսթետիկ բժշկությունը։ Բանը նրանում է, որ Հայաստանում շատ կան էսթետիկ բժշկության կենտրոններ, սակայն երբ խոսում ենք մաշկաբանության մասին, պատկերացնում ենք պոլիկլինիկաներ, որտեղ աշխատում են մաշկաբանները։ Այո, մենք շատ տաղանդավոր մաշկաբաններ ունենք, սակայն ի զամանս ինձ հայաստանյան մաշկաբանության մեջ թույլ են տեխնոլոգիական լուծումները, միջդեռ ապացուցողական բժշկության ուղեցույցերում տեխնոլոգիական լուծումները վաղուց են ընդգրկված։ Իհարկե դեռ առիթ կունենանք խոսել ավելի մանրամասն, բայց որպես օրինակ բերեմ ψորիազի, վիտիլիգոյի, ակնեի բուժումը, այն ունի և էսթետիկ խնդիր և դասվում է մաշկային հիվանդությունների շարքին։ Մեր կենտրոնն առանձնանում է նրանով, որ այս երկու ոլորտները մեկ տանիքի տակ են, երկուսն էլ հավասարապես զարգացած և մեզ մոտ աշխատում են բացառապես բժիշկներ։ Դուք խոսեցիք ψորիազի բուժման մասին, բացի ավանդական բուժումից ձեր կենտրոնում գործում է նաև ապարատային ոչ ավանդական բուժում առանց դեղորայքի, խնդրեի ավելի մանրամասն ներկայացնեիք։ Հիվանդությանը վերաբերող մանրամասները կխնդրենք ներկայացնել մեր կենտրոնի բժիշկ մաշկաբան Վարդուհի Դավթյանը։ Ինչ վերաբերվում է տեխնոլոգիային, ապա հավելեմ, որ էքսիլայդ լազերային համակարգը 308 նանոմետր երկարության էքսիմերային լույսի լուսարձակմամբ միակն է տարածաշրջանում և գտնվում է Կոսմոլաբ էսթետիկ բժշկության և մաշկաբանության կենտրոնում։ Սարքավորումը դասակարգվում է ընտրանքային նեղաշերտ ուլտրամանուշակագույն B ալիքների դասին։ Առավելություններից էլ այն է, որ հնարավոր իրականացնել ψորիազի բուժման մոնոթերապիա առանց դեղորայքի։ Այն ազդում է բացառապես արտահարված մաշկի վրա շրջանցելով առողջ հյուսվածքները, ցուցված է անգամ հղի և կերակրող կանանց։ Իսկ կան արդյոք գրանցված արդյունքներ։ Իրավի երջանկություն է տեսնել բուժառումների արդարացված ակնկալիքները, բազմաթիվ գոհացնող արդյունքներ ունենք, սակայն մինչ հեռուստադիտողի ներկայացնելը խիստ կարևոր եմ համարում մանրամասնել ψորիազին վերաբերող մի շարք հարցեր, որին վստահ եմ սիրով կպատասխանի բժիշկ մաշկաբան Վարդուհի Դավթյանը։ Երևի թե արդեն դժվար է գտնել մարդ, ով չի լսել ψորիազ հիվանդության մասին և շատերը ցավոք նաև այս խնդրի հետ առերեսվում են իրենց կյանքի ընթացքում։ Բնականաբար բոլորիս մոտ լինում են իրավիճակային մաշկային խնդիրներ։ Ինչպես խորհուրդ կտաք հասկանալ և կողմնորոշվել, արդյոք սա ψորիազ է թե ոչ։ Իհարկե կան ψորիազին շատ բնութագրական հատկանիշներ, ψորիազը քրոնիկ մաշկային հիվանդություն է, որի ժամանակ մաշկի վրա առաջանում են հաստացած, բորբոքված, այսինքն կարմիր օջախներ, որոնց բնորոշ է շատ արտահայտված թեփոտումը։
Սակայն սրանք բնականաբար շատ ընդհանրական բնութագրիչներ են եւ հնարավոր չէ միայն սրանց իմացության հիման վրա դնել ψորիազ ախտորոշումը, բացի դա ψորիազը շատ տարատեսակ կլինիկա ունի եւ նույնիսկ բժիշկ մաշկաբանի համար երբեմն կարող է դժվարություն ներկայացնել առաջին հայացքից ախտորոշումը։ Այս պատճառով ինքնուրույն կողմնորոշվել ոչ մի դեպքում խորհուրդ չի տրվում, քանի որ ինքնուրույն կողմնորոշվելը հիմնականում հանգեցնում է նաեւ ինքնաբուժության, իսկ դա հղի է շատ բարդություններով, առաջին հերթին հիվանդության նախնական պատկերի աղավաղման է բերում, որը հետագայում բարդացնում է մաշկաբանի համար վաղ ախտորոշումը։ Երբ այցելուն իր մոտ նկատել է ձեր նկարագրածի նման երևույթներ, որոնք են ճիշտ քայլերը, ինչպես է կատարվում ψորիազի ախտորոշումը։ Իհարկե առաջին հերթին պետք է դիմել մաշկաբանի։ Մաշկաբանը զննումից եւ հիվանդության պատմության մանրամասն ծանոթանալուց հետո կարող է դնել ախտորոշումը, ψորիազ ախտորոշումը առանց որևէ լրացուցիչ հետազոտության։ Սակայն քանի որ մաշկային հիվանդությունները եւ ψորիազը իր հերթին շատ բազմազան կլինիկա ունեն եւ հաճախ կարող են իրար նմանակել, երբեմն առաջանում է տարբերակի ճախտորոշման խնդիր եւ այդ ժամանակ կատարում ենք լրացուցիչ հետազոտություններ ընդհուպ մինչեւ մաշկի բիոպսիա, այսինքն օջախի հյուսվածաբանական քննություն։ Երբ արդեն ψորիազ ախտորոշումը հաստատված է, բժիշկը գնահատելով հիվանդության արտահայտվածությունը տվյալ պացիենտի մոտ, ինչպես նաև հիվանդության ազդեցությունը պացիենտի կյանքի որակի վրա, հոգեսոցիալական վիճակի վրա, ընտրում է տվյալ պացիենտի համար ամենանպատակահարմար բուժման տակտիկան։ Հոգեբանական ասպեկտը ոչ մի դեպքում պետք չէ աչքաթողանել, քանի որ ψորիազով պացիենտների մոտ հաճախ առաջանում են հոգեբանական բնորոշ խնդիրներ, որոնք անտեսելու դեպքում հնարավոր է, որ նույնիսկ ճիշտ ընտրված բուժումը լինի անարդյունավետ կամ նույնիսկ հիվանդության վիճակը ավելի վատթարանա։ Իսկ արդյոք ψորիազը բուժվում է, որովհետև տեղյակ եմ, որ ψորիազը համարվում է անբուժել հիվանդություն։ Եթե բուժում ասելով նկատի ունենանք հիվանդության իսպառ վերացումը, ապա այո, դուք ճիշտ եք, առայժմ ցավոք սրտի ψորիազը պատկանում է անբուժելի հիվանդությունների թվին, ինչպես մեզ հայտնի շատ հիվանդություններ իրականում, սակայն բուժում ասելով նկատի ունենք ոչ միայն հիվանդության իսպառ վերացում, այլ նաև հիվանդության թեթևացում, պացիենտին պատճառված դիսկոմֆորտի, անհարմարավետության նվազեցում, ինչի չէ նաև վերացում եւ ի վերջո պացիենտի կյանքի որակի լավացում։ Հենց սրանը լուղված է ψորիազի բուժման տակտիկան։ Իսկ որոնք են ψորիազի այժմ հայտնի եւ կիրառվող բուժման մոտեցումները։ Բուժման հիմնական մոտեցումները ըստ կիրառման ձևի հիմնականում 3-ն են՝ տեղային, համակարգային, տեղորայքային բուժում եւ ֆոտոթերապիա։ Բուժման այս բոլոր մեթոդներն են ուղված են մաշկի բջիջների կյանքի ցիկլի կարգավորմանը, ինչը եւ ψորիազի ժամանակ խանգարված է։ Եթե նորմայում վերնամաշկի բջիջները իրենց կյանքի ցիկլը անցնում են, այսինքն առաջանալով վերնամաշկի ամնաստորին շերտում, հասունանալով բարձրանում են մինչև եղջերային շերտ, այն շերտն է, որը մենք տեսնում ենք, մանր թեփուկների ձևով հեռացվում են մաշկից, այս ամբողջ ցիկլը տևում է նորմայում 28 օր, ապա ψորիազի ժամանակ այս տևողությունը կրճատվում է մինչև 3-ից 4 օր։ Եվ հենց սա է պատճառը, որ մաշկի բջիջները չեն հասցնում հասունանալ եւ հեռանալ մաշկից եւ կուտակվում են եւ ունենում ենք մաշկի հաստացում եւ արտահայտված թեփոտում։ Խնդրում եմ մի փոքր մանրամասնել բուժման մոտեցումների մասին։ Բուժման տեղային մեթոդը իրենց ներկայացնում է տեղային, այսինքն անմիջապես ախտահարված օջախի վրա որոշակի դեղաձևերի կիրառումը։ Դրանք հիմնականում տեղային կորտիկոստերոիդներն են, վիտամին D-ի սինթետիկ անալոգները, ինչպես նաև խոնավացնողները։ Այս մեթոդը հիմնականում կիրառվում է ψորիազի թեթև ձևերի ժամանակ կամ ավելի ծանր դեպքերում համակցված այլ մեթոդների հետ։ Ինչ վերաբերում է համակարգային մեթոդին, սա ավելի ռադիկալ եւ ագրեսիվ մեթոդ է եւ հիմնականում կիրառվում է ψորիազի ծանր դեպքերում եւ նաեւ այն դեպքերում, երբ որ մնացած թերապիայի մնացած մեթոդները անարդյունավետ են լինում։ Մյուս տարբերակը իհարկե ֆոտոթերապիան է։ Ֆոտոթերապիան լուսային ճառագայթի օգտագործումն է բուժման նպատակով։ Կոնկրետ ψորիազի ժամանակ
օգտագործվում են հիմնականում ուլտրամանուշակագույն ճառագայթները, գոյություն ունեն ֆոտոթերապիայի մի քանի տարատեսակներ, որոնք ունեն իրենց ցուցումները, հակացուցումները, թերություններն ու առավելությունները։ Մենք մեր կլինիկայում բացի տեղային եւ համակարգային բուժումը օգտագործում ենք նաեւ թիրախային ֆոտոթերապիայի մեթոդը։ Սա ֆոտոթերապիայի նորագույն մեթոդն է։ Թիրախային բառը ինքնին ենթադրում է, որ ազդում ենք բացառապես ախտահարման օջախի վրա, շրջանցելով շրջակա առողջ մաշկը եւ դրա վնասումը, ինչից շատ դժվար է խուսափել ֆոտոթերապիայի մնացած մեթոդների ժամանակ։ Այս առավելությունը թույլ է տալիս մեզ օգտագործել ավելի բարձր դոզաներ, ինչը բարձրացնում է բուժման արդյունավետությունը եւ ինչպես նաեւ կրճատում է բուժման տևողությունը, ինչը շատ կարեւոր հանգամանք է պացիենտի համար։ Թիրախային ֆոտոթերապիայի ժամանակ օգտագործվում է բացառապես ֆիլտրված 308 նանոմետր երկարություն ունեցող ուլտրամանուշակագույն B ալիքները, որոնք մաշկի մեջ ներթափանցում են միայն մինչև վերնամաշկի բազալ շերտ, այսինքն այնտեղ, որտեղից սկսվում է псորիազը, եւ դրանից ներքև գտնվող օրգանների վրա մենք ազդեցությունը բացառում ենք, եւ սրա հետ է կապված նաեւ այս մեթոդի անվտանգությունը եւ այն, որ այս մեթոդը կիրառելի է նույնիսկ երեխաների, հպիների եւ կրծքով կերակրող մայրերի համար։ Թիրախային ֆոտոթերապիան հիմնականում օգտագործվում է ψորիազի թեթև եւ միջին ծանրության դեպքերի ժամանակ եւ շատ հաճախ թույլ է տալիս մեզ օգտագործել այն որպես մոնոթերապիա, այսինքն առանձին, եւ թույլ է տալիս զերծ մնալ այլ դեղամիջոցների, հատկապես տեղային կորտիկոստերոիդների կիրառումից։ Շնորհակալ եմ բժշկուհի ինֆորմացիան մանրամասն ներկայացնելու համար։ Ես էլ եմ շնորհակալ հյուրընկալվելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, սորիազի ապարատային բուժման խորհրդատվությունը Կոսմոլաբում անվճար է։ Եթե ունեք մաշկաբանին հարցեր, կարող եք զանգահարել եւ գրանցել։ Ինչպես ասել է Մարլոն Բրանդոն, լավագույն դերասանները ռեժիսորներն են բեմի վրա։ Մեր այսօրվա հյուրը լիովին համապատասխանում է այս խոսքերին։ Լինելով մասնագիտությամբ ռեժիսոր, նա որոշեց ինքնուրույն մատուցել իր պատկերացրած կերպարները։ Seasons ռեստորանի այս գեղեցիկ սրահում հյուրընկալել ենք դերասանուհի, վաստակավոր արտիստ, իսկ ամենակարևորը հանդիսատեսի կողմից շատ սիրված Լուիզա Ղամբարյանին։ Ողջույն, Լուիզա։ Հազար բարև։ Ուրախ եմ, որ այսօր իմ հյուրն ես։ Ես էլ եմ շատ ուրախ մեր հանդիպման համար։ Որքան էլ դերասանը կայանում է թատրոնում, հա, թատերասեր հանդիսատեսի կողմից, միևնույն է, նա ճանաչելի է դառնում լայն զանգվածներին հեռուստատեսության միջոցով, ինչն էլ ապահովում է նրա բարձր վարկանիշը։ Կարող ես հիշել, որն էր քո այն կերպարը հեռուստասերիալում, որը քեզ ճանաչում բերեց արդեն լայն զանգվածներին։ Լիովին համաձայնելով, որ իսկապես դերասանին առավել մեծ ճանաչում է բերում հենց տեսախցիկը կամ հեռուստախցիկը, ավելացնեմ, որ դա 2007 թվականն էր, երբ Արմենիա հեռուստատեսությունը սկսեց սեփական սերիալային արտադրությունը հենց այն հեռուստասերիալով, որի գլխավոր հերոսուհին էլ մարմնավորեցի ես։ Դա դժբախտ երջանկություն սերիալն էր, և այդ ժամանակ իսկապես նկատելիորեն աճեց եւ թատրոն հաճախող հանդիսատեսի քանակը եւ նաեւ պահանջարկը առհասարակ այլ նախագծերի, եւ իսկապես կա այդպիսի բան, որ ինչքան էլ որ թատրոնի հանդիսատեսը շատ ավելի բարձրաճաշակ է, շատ ավելի պահանջկոտ է եւ շատ ավելի դժվար է բավարարել այդ հանդիսատեսի ճաշակը, միևնույնն է լայն մասայականությունը բերում հեռուստատեսությունը։ Այլ հարց է, թե այսօր դաշտում կան մարդիկ, որոնք բացարձակ կապ չունեն արվեստի հետ, բացարձակ կապ չունեն ճաշակի հետ, բայց նրանք ունեն մեծ մասայականություն եւ ճանաչում։ Ուրեմն վերջերս խոսում էի իմ կրտսեր գործընկերուհիներից մեկի հետ, շատ շնորհաշատ մի դերասանուհու հետ, ով պատմեց մի էպիզոդ, որը
ցավալի է, բայց դա այդպես է։ Հերոստատեսային, սիտքոմային ժանրի ներկայացուցիչները, մարդիկ, ովքեր ուղղակի հայտնվել են այդտեղ, բավական մեծ համահրանքով և նույնիսկ ծաղրով են վերաբերում այսօր դերասաններին, արվեստագետներին, ովքեր կարող են ամիսներ շարունակ աշխատել մի դերի վրա, ովքեր կարող են շատ լուրջ, երկարատև աշխատանք տանեն մի ներկայացման վրա, հասկանում եք, նրանց համար այնքան հեշտ է այդ հայտնիությունը ձեռք բերվել, ընդամենը տձև դեմքի մի շարժում անեն ստոպ կադրի միջոցով և արժանանան բարձր ծափահարությունների ու ծիծաղի։ Ես իսկապես չեմ հասկանում այդ հումորը, ես չեմ հասկանում ու չեմ ընկալում հայտնիության այդ իմաստը։ Սա է ցավալին, որ հայտնիությունը ամեն մեկի համար չէ, պիտի վաստակես այդ հայտնիությունը, պիտի կարողանաս շատ լուրջ ճանապարհ անցնել, որպեսզի դառնաս հայտնի։ Իսկ ինչ զգացողություն էր քեզ մոտ, երբ դու հասկացար, որ այսքան տարի, երկար տարիներ աշխատելով թատրոնում, թեպետ դու միշտ ունեցել ես քո հանդիսատեսը, ովքեր գալիս են և հենց քեզ համար քեզ դիտելու։ Եվ մի օր արթնանում ես սերիալում նկարահանվելով, և ի վերջո բոլորս էլ գիտենք, այսինքն դերասանները գիտեն, որ դա կոմերցիոն նպատակներ հետապնդում այնուամենայնիվ, և դու դառնում ես ավելի հայտնի։ Չկար այդ ցավալի փաստը քեզ համար։ Չէ, որովհետև ես իմ գործը ընտրելիս չեմ մտածել հայտնիության համար, ինձ համար գերնպատակը չի եղել լինել հայտնի, ես շատ սիրել եմ իմ աշխատանքը և այն տարիներին, երբ ես թատրոնում ձեռք եմ բերել իմ հանդիսատեսին, դա ինձ համար արդեն շատ ավելի թանկ էր և գնահատելի, քան հայտնիությունը, որը ինձ բերեց ավելի շատ խնդիրներ, ավելի շատ սահմանափակումներ, հետևաբար երբ կշերքի վրա ես դնում, նժարի վրա ես դնում, երբեմն մտածում ես, որ ավելի լավ է քեզ քիչ ճանաչեն, բայց գնահատեն ու սիրեն, քան թե շատ ճանաչեն, բայց դու լինես խոշորացույցի տակ, քո ամեն մի քայլը իրենք իրենց սկզբունքներով, իրենք իրենց ճշմարտությամբ շրջանցեն, դատեն, քննադատեն, ատեն, վիրավորեն կամ սիրեն, ես չեմ սիրում, ես իմ բնույթով հանրային մարդ չեմ, հետևաբար ինձ համար այդքան էլ հաճելի չի և ես դրանից երբեք չեմ կորցրել իմ, այսպես ասած, գիտակցությունը, որվա ինչ լավ է, որ ես հայտնի եմ կամ դրանից աստղային որևէ շորշոպ նստի ինձ վերա, բնավ։ Քանի որ խոսեցիր սիտքոմից, ինձ հետաքրքիր է, եթե առաջարկ լինի քեզ սիտքոմում խաղալու, դու կընդունես, թե ոչ, որովհետև քեզ հանդիսատեսը թատրոնում տեսել է շատ տարբեր, հա, ժանրերում, եւ կատակերգական, եւ դրամատիկ, եւ այլն, բայց հեռուստասերիալում կարծես որքան հիշում եմ մի դեր էր, հա, կատակերգականը, նրանից հետո քեզ հանդիսատեսը չի տեսել, եթե սիտքոմում առաջարկ լինի խաղալու, ինչպես կարձագան քեզ։ Ինձ համար շատ կարևոր է թեման, ինձ համար շատ կարևոր է թիմը և նաև կարևոր է, ովքեր են նախագծում ներգրաված, թող լինի սիտքոմ, բայց եթե այն լինի որակյալ և որոշակի գոնե ստանդարտներին համապատասխան, ապա դա մասնագիտությունն է, թերևս հենց մենք պետք է ներգրաված լինենք, այլ ոչ թե պատահական մարդիկ կամ վերը նշածս արտաքնով առանձնացող պատահական մարդիկ, այսինքն պետք է լինեն պրոֆեսիոնալ դերասան, դերասանուհիներ, որոնք, որ իրենց իհարկե ընտրությամբ համաձայնեն մասնակցել սիտքոմին։ Մարմնավորելով տարբեր կերպարներ և ապրելով տարբեր կյանքեր, հա, բեմում, ինչը դերասանին թրծում է որպես տեսակ, դերաշխարը հարստացնում և այլը, կյանքի դժվարագույն պահերին ինչպես ես արձագանքում, էլի նույն կերպ էմոցիոնալ, թե ավելի փիլիսոփայական հայացք ես նետում արդեն։ Նախ ասեմ, որ բոլոր են կերպարները, որոնք որ ես մարմնավորում եմ, դրանք վերցված են կյանքից, այսինքն ես ուշադիր հետևում եմ մարդկանց, կանանց, իրադարձություններին, տարբեր հոգեվիճակներին և դրանք հետո փորձում եմ իմ պրիզմայի միջով անցկացնել ու տեղափոխել արդեն բեմ, որովհետև դա է ազնիվ լինելու և հավաստի լինելու ըստիս միակ ճանապարհը։ Իսկ ինչ վերաբերում է արդեն անձնական իմ դժվարությունների կամ այն իրավիճակներում, երբ թվում է, թե անելանելի է տվյալ երևույթը կամ տվյալ շրջանը իմ կյանքի,
Գիտեք ինչ, միայն ու միայն մի բան գոյություն ունի, որ ինձ կարող է օգնել։ Դա Աստվածաշունչն է։ Դա հավատքի ամրությունն է, որովհետև այստեղ ոչ մի կերպար կամ ոչ մի բնութագիր չկա, որևէ ակսիոմա չկա, որ այն մի կերպարի հիմա իրավիճակը բերեմ, հիմա փորձեմ ես դրանով ինքս ինձ օգտակար լինել։ Չէ, դա Աստվածաշունչն է, դա առաքելական միտքն է, դա փորձել ճիշտ տրամաբանությամբ այդ ամենը զուգահեռել եւ առանց չարանալու, առանց հետևանքների փորձել հաղթահարել այդ շրջանը։ Լուիզա, ցանկացած կնոջ համար ծերությունը գլխավոր վախերից մեկն է։ Թեպետ մենք բոլորս էլ գիտակցում ենք, որ ծերանալու ենք եւ պետք է Աստծո շնորհակալությամբ ընդունենք, հա, մեր ամեն մի օրը ապրած։ Այո։ Եվ պետք չի վախենալ թեկուզ փոքրիկ կնճիռներից, բայց այնուամենայնիվ մենք բոլորս էլ ուզում ենք ավելի երիտասարդ եւ գեղեցիկ լինել։ Ելնելով քո արտիստական երևակայությունից, կարող ես քեզ պատկերացնել շատ տարիներ անց, ինչպիսին կլինի Լուիզա Ղամբարյանը։ Մի երկու բառով։ Ես չգիտեմ ինչքան արտաքին կնճիռներ կունենամ կամ ֆիզիոլոգիական ինչպիսի փոփոխություններ կգրի։ Դե բոլորս էլ կունենանք։ Նորա, այո, դա բնությունն է եւ դրա դիմաց ոչինչ չես կարողանել։ Իհարկե շատ կարևոր է, որ հաշտ լինես հայելու հետ եւ կարողանաս զսպվածության եւ չափի մեջ եւ գրագետ կերպով օգտվես նաեւ այսօրվա խնամքի եւ նաեւ շատ գեղեցկացնող երիտասարդությունը պահպանող միջոցներից կրկնում եմ զսպվածության եւ չափի զգացումի իհարկե մեջ։ Ես կարծում եմ, որ ես չեմ կորցնի իմ կենսախինդ լինելը։ Ես կարծում եմ, որ ես չեմ չարանա, որովհետև այսօր էլ արդեն միջին տարիքի կին լինելով, միևնույն է, շատ բաներ կան, որ ես արդեն գիտակցում եմ, որ ես այն չեմ, ինչ առաջ էի։ Բայց դա չի խանգարում ինձ ժպիտով նայել կյանքին եւ շարունակել սիրել կյանքը։ Եվ գնահատել այն, ինչ ես ունեմ։ Կրկնում եմ, ես արդեն 20 տարեկան չեմ։ Հիմա երբ 60 տարեկան լինեմ, պարզե որ չեմ լինի այնպիսին, ինչպիսին 40-ում եմ։ Այսինքն մոտեցումը կարծում եմ չի փոխվի, ես կշարունակեմ սիրել կյանքը այնպիսին, ինչպիսին կա։ Իսկ եթե ես սիրեմ կյանքը, գնահատեմ ու խնայեմ իմ հարազատներին ու մտերիմներին, ուրախանամ, որ նրանք իմ կողքին կլինեն։ Ուրիշ էլ ոչ մի բան չեմ ուզի, թեկուզ դեմքիս լինի 3 հատ կնճիռ, որն էլ իր հմայքը ունի։ Հավատացեք, շատ կանայք կան, ովքեր հասուն տարիքում էլի պահպանում են իրենց հմայքը եւ բնավ չեն կորցնում իրենց գրավչությունը։ Ես կարծում եմ, որ եւ դու, եւ ես կլինենք այդպիսին, որովհետեւ շատ բան գալիս է գենից եւ նաեւ մեր ներքին տրամադրվածությունից։ Եվ ինչպես ասել է հայտնի դերասանուհիներից մեկը, իմ ամեն մի կնճիռը մի սիրո պատմություն է։ Լուիզա, քո դուստրը արդեն դեռահասության տարիքում է։ Դու ինչպիսի մայրիկ ես։ Թողնում ես, որպեսզի երեխան իր սխալների վրա սովորի, թե ամեն դեպքում այստեղ խոսում է քո հայկական մայրական այդ զգոնությունը, որ ամեն կերպ փորձում ես քո երեխային զերծ պահել վտանգներից։ Չէ, զերծ պահել հնարավոր չէ։ Ուղղակի հնարավոր չէ, որովհետև ես ինքս եմ անցել այդ վտանգավոր ճանապարհը եւ փառք Աստծո իմ սխալների հենց վրա կարողացել եմ դառնալ այնպիսին, ինչպիսին եմ։ Բայց ես մշտապես ունեցել եմ ծնողական այն հետևողականությունը, այն խստապահանջությունը, որը ինձ երբեք թույլ չի տվել անցնել սահմանը։ Եվ եթե նույնիսկ եղել եմ սահմանի վրա, ապա մորս իմաստնության, հորս իմաստնության արդյունքում երբեք չեմ արել անդառնալի որևէ սխալ։ Նույնը շարունակվում է նաև իմ ընտանիքում։ Ես փորձում եմ առաջին հերթին երեխայիս համար լինել ընկեր, լինել միշտ նրա կողքին, որովհետև դեռահասության շրջանում ճիշտ ես նա հենց այդ փուլում է, ամեն ինչ շատ ավելի զգայուն են տանում, ամեն ինչ շատ ավելի խոցելի է, բայց երեխան պիտի զգա, որ իր կողքին կա մարդ, ով ցանկացած պահին իրեն կհասկանա, կաջակցի իր սխալներով հանդերձ, իր որոշումներով հանդերձ։ Ես կարծում եմ, որ երեխաների համար շատ կարևոր է ազատ բարեկամական, ընկերական շփման հետ զուգահեռ լինել անպայման նաև մի քիչ էլ խիստ,
որովհետև դու կամ մի տարիք երկու հեղինակությունը պիտի կարողանաս մաքսիմալ օգտագործես, հետո նրան պիտի բաց թողնես արդեն, ինքը պիտի իրենով շատ բաներ հաղթահարի, ինքը իրենով պիտի հասնի, կայանա, ես կարծում եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Միանշանակ ես վստահ եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Շնորհակալ եմ Լուիզա անչափ այս հետաքրքիր եւ բովանդակալիցումիցի համար։ Ես էլ եմ շնորհակալ սիրելի Նարինե։ Մաղթում եմ նորանոր հաջողություններ, նորանոր պրեմիերաներ եւ ամենայն բարիք։ Աստված օրհնի ձեզ։ Ձեզ էլ։ Կյանքը չափազանց կարճ է մեր զգացմունքները թաքցնելու համար։ Չասված խոսքերը կարող են փոխել երկու կյանքի ուղղություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Մնաք բարով։